Mira, cred că asta am trebuit în borzac cine? Ce zice borzac cine? Ai zis, bolul țamer, țamer, patra sport galise. Pare o ce? Ինչ հետաքրքիր մրգային կունջա։ Իմ կողմից իմ պատրաստ։ Ուզում եք զարգել, շատ սիրուն է։ Մի օր պետք է հավաքնես ինձ սիրուն բաներ պատրաստել սովորես, այդ մայրի գալիքում։ Բարև ձեզ։ Այս շնորհքով։ Ոնց է։ Ոսպով սուր։ Որովհետև դու միս չես ուտում, ես ու մի մսային եմ պատասում։ Տատիկը ոնց է, տատիկը սիրտ հոգիր, շատ ճաշապ է։ Ես վրացական պուրին պարտադիր։ Պուրին պարտադիր։ Եսի հերինեի համար թթվերի է։ Կսվեց, ով, իմ սիրած բաներն եկան։ Բասարմբա գույն է, բասարմբ ուսեր եմ ուտելի, հացով ես ուրիով։ Ես մնացածը ուտելիքը, որը պետա պատրաստենք։ Ես որ ինչ ենք պատրաստելու, հլ է հետ էլ ասեք։ Ես որ պատրաստելու ենք վրացական խոհանոցի ամենահայտնի ճաշատեսակը, սացիվին։ Իրենից լավ ես հաստատ չեմ պատրաստի, ես ուր վրացական խոհանոցում։ Իմի չայլոց այդ սացիվին տարբեր ձևով եմ պատրաստում, ես փորձեմ առաջարկեմ իմ տարբերակը, եթե կհավանեն, կարող են տենց պատրաստեն, եթե չէ… Չեն հավանի, արդեն գիտեք ինչ, ինչպես ուզում եք պատրաստեք։ Այդ սացիվի մասին, բայց ես ուզում էի սկսեի այսօրվա մեր հանդիպումը շնորհակալությունից։ Ահ… Զավաշը գաստիպրիմստվա, ամեն օր հազարավոր մարդիկ եք ընդունում։ Բա… Համացանցով։ Այո։ Բոլոր հյուրերը շատ լավն են, մեկը մեկից հավեսով, շնորքով, իմի չալուց են անգամ տիկին Մաքսիմի ներեք է, շատ հաճելի էր, որ տարիքի մեջ է, բայց ուզեցավ էլի փոխանցել, ինչոր միան լավ ռեցեպտ։ Կարևոր, այո։ Ու հիացած եմ ես վերջի… Աննան, հա։ Գիտեք, երբ որ 90-ական թվերում ես հացի թխում, անայց էլ ջայել էի, բայց էվա տենց էր, որ հատ չկար, լուս չկար, հաշ չկար, ստիպված էինք, բայց ես լիվոլ ամերիկայում մեր հայույին սեն շնորքով անումա պատրաստումա… Գովելիա։ Գովելիա, հա։ Բայց էլ զարմանալի ուզում եմ չլինի, որ կանայք հաց են թխում, եկեք համախմբենք ու թխենք այդ տնական հացը մի ուրիշ հաճակա, ինքան հետո հուշա լինելու երեխեքի համար։ Ես որ թխում է, իհարկե տենց ճոխություն չկար, այդ ասենք ինչ-որ մի բան ավելացնել։ Ձեր երեխեքի համար էլ այդ է հուշի պես մամայի թխացածը, այդ հոտը տան մեջ, այդ ոնց որ մանկության հետ համահունչ մի բան է, բույրա։ Նենց որ շատ լավ գործ եք անում, մենք որտեղ ես պետք է իմանայինք, ասենք մի քանի ուրիշ ռեցեպտներ կամ էլ թե չէ մարդիկ ինչեր են։ Փոխանցում, հիմա Մարինան, Մարինայի հետ որոշել ենք ժամանակա ժամանակ իր ունեցած բաղադրատոմսերը, իր տարբերակով կլինի վրացական խոհանոցից, կլինի հենց իր տատիկների, մամաների, ինքը ժամանակա ժամանակ շրայլորեն կիսվելու է այդ բաղադրատոմսերը, որի համար ինձ թվում է բոլորս պետք է շատ շնորհակալ ու գոհ լինենք։ Մենք պետք է շնորհակալ իրարից եղնենք, որ կարող ենք այս ամեն ինչը անենք, ու էլի մի հատ ուզում ենք շնորհակալություն ասել այն ջերմ կոմենտների համար, ուզում եմ շնորհակալ ասեմ լավ խոսքերի համար, իմի չալուց իմ աշակերտները ինչ ճանաչել են ու շատ հաճելի էր, որովհետև ես արդեն վաղուցա Վրաստանից դուրս եմ եկել ու իրանք երեխեք էին, իսկ հիմա իրանք երեխեք ունեն։ Հա, ու շատ գտել են, տեսա կոմենտները, Մարինայի իմեյլը ներքևի հղումներում կդնեմ, եթե կարոտել եք, ճանաչում եք կամ հենց ենպես ուզում եք շփվել, ասել, խոսել, իմեյլը կդնեմ,
կարող եք իրեն հետ կապնվել։ Օրինակ շատ էին հարցնում, այն որ նվիրել է ծաղիկը, անունը ինչա։ Հա, այդա հետո գնե կոմենտներում ավելացրեցին աղջիկները։ Յուհա։ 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 Իսկ ցիտրոնը վրացրեն կոնդարիա, ռսերեն չաբր, իսկ անգլերեն սեյվորի։ Սեյվորի։ Հա, էտա։ Էտա, բոլոր հարցերին պատասխանեց։ Եթե էլի հարցը կենի, սիրով կպատասխանեմ, ու ինչու՞ չէ, շփվենք։ Այո, նա պատրաստ է։ Ու հետաքրքիր է, որ այսքան հավեսով շփող համացանցում Facebook, Instagram չունի։ Հա։ Բայց չի ուզում, ու ճիշտ է անում, այնքան լավ է կանում։ Ես մենակ եմ լավ եմ անում, թե չէ համենան դեպս չեմ անում։ Հա, դրա ժամանակ չի դրամանում, հանգ ժամանակը դրան չի դրամանում։ Ուրեմն այս խաշած հավի կտորնեն նա, ես էլ հավի բուլոնն է։ Մի հատ թող լավ տականա։ Եկեք ստեր բնենք։ Դնենք այդտեղ։ Էլի բանն էլ գրանք են դնելու։ Չէ։ Նախապես հավը եփել է, իրարից առանձնացրել, վերել է։ Այո։ Հիմա ուրիշ ինչ է պետք սացիվի համար։ Միչև սացիվի համար ինչ է պետք։ Սունելիները, սպայսի։ Սպայսները։ Սունելիները երկու տեսակի սունելի։ Երեք տեսակ։ Հա։ Էսի խմելի քինզի, համենը։ Էսի ուցխո սունելի, մեջը մի քանի հատ համեմունքներ ա։ Էսի ժոլտի ցվիտոք, սաֆրան են ասում։ Սաֆրան։ Հա, սաֆրան հետ չէ։ Սաֆրան։ Զաֆրան, հա։ Օ, սաֆրան։ Հա, էս էլ մի քիչ կարմիր գծու բիբարն ա։ Սրանց խոտերը հետաքրքիր ա։ Որտեղից եք սրանք վերցնում, հայկական խանութներում կա՞։ Որը որ կա, որը չէ, բայց այս ամեն ինչը Վրաստանից ենք բերում։ Ահա։ Մենք սենց տրադիցիա։ Կորիանդրի հոտն է։ Այո, կորիանդրի փոշին է, համեմի սերմի փոշին է, հրսրա հոտը քաշեմ, սաֆրան չեմ ապտալ։ Երբ գնում ենք, ասենք Վրաստան, առաջերտին այս սունելիներն ենք առնում։ Ահա։ Ուզում ասեմ, այստեղից ասենք մարդիկ, որ ուզում են փոխարինող ինչ-որ բան։ Հա, կարող են, հա։ Կարին երևի, հա։ Կարին չէ։ Չէ, կարին չէ։ Էսի չկա։ Քեմոն չկա, քեմոն չի։ Չէ, նո, քեմոնը չի։ Իմիջայլոց ռուսական խանութում են շո պակետների մեջ կա սունելի կամ խմելի քինձի։ Կարելի է։ Ինձ կասեք, կարող է Amazon-ում լինի կամ ինչ որտեղից համաձայնացով կարող է գտնել։ Անպայման կարող եք գտնել։ Օկեյ, համեմունքների անունները կգրեմ, եթե ես գտա, հղումները կդնեմ։ Ինչ չգտա։ Խմելի քինձի, ուցխո սունելի, իզաֆրան։ Սաֆրան։ Օկեյ, ու կարմիր տակտեղը բոլորը գիտեք ծանոթ։ Ասել զափրանային, կներեք, վրացերեն զափրանային ասում։ Օկեյ, ես լսել եմ սունելիի փոխարեն կարին շատ լավ փոխարինում է, որ։ Հա, կարելի է, բայց էս է օրիգինալը։ Օրիգինալը։ Էլ եմ ասում, ես ոնց որ պատրաստում եմ այս սացիվին, սա իմ ձևն է, մամասել էր տենց պատրաստում, որ ամուսնացամ, դե մեր մոտ տրադիցիա էր Վրաստանը, որ ամեն նոր տարին պետքա սարքեին սացիվի։ Ասենք սկեսուրից մի ուրիշ բաներ էր սարքում, բայց մեզ տատիկը սկեսուրը պետքա անպայման հնդկահավից պատրաստեր այդ սացիվին։ Ու նենց լավ էր։ Հա, համ մամայիս բաղադրատոմսը, համ մեզ տատի բաղադրատոմսը միևնույնն էր։ Հա, դիտեք հետաքրքիր։ Բացառիկ հնարավորություն ունենք իմանալու մեծ մամաների բաղադրատոմսը։ Հա։ Ինչից ենք սկսում։ Ազգանակը տակացավ, հավը եփել են, կտորները միջից հանել են։ Հա։ Հիմա սխտորը եւ երկու փճախ սխտորը դնում։ Ահա։ Հավնել մի ամբողջ հավը, ազգանակը երևի մի 5 բաժակ ազգանակ։ Եթե մեծա պատատեսնեք, կարելի է։ Իհարկե կարելի է։ Սամանդրանա նոր պոպոկը լցնենք։ Հա, կարելի է։ Կարելի է համիս ճզմիցով, ճզմելի։ Իմ անկում սատելում, այս երևի բաժակ ու կես ընկտեղ։ Եսի մի պահանդից ավել է։ Այն պահանդից ավել 500 գրամ։ Այո։ Ընկույզն է լավան։ Լավ, մանդրեցնենք։ Այս ամբողջը ընկույզա, պաստորը։ Եվ վրացական խոանոցը դրանով էլ հայտնի է և որ ընկույզն է։ Մամայս ասաց ինչի մեջ այդքան ընկույզն ես կուտվի։ Այո, այո։ Անկեղծ ասեմ, կարելի է այս աղացած ընկույզը վեկալել, սենց ձերքի մեջ ճոմրում ես ու իրա
յուղը դուս է գալիս։ Ու այդ յուղը պայում ես, երբ որ պատրաստ է եղնում սացիվին, վրեից ես լցնում ես, ծորացնում ես, հա։ Բայց քանի որ բոլորը վրազում են, շտապում են, ժամանակ չկա, հա։ Դուք եթե ուզում եք այդպես կարող եք անել, բայց չի շտապում։ Չէ, պարտադիր չի։ Ուղղակի դա դերակա ասում է, որ կարող եք յուղը ճզմել վրան։ Հիմա մի հատ սպասենք այս բանը, բոլորը տականա, հա։ Այդ ընթացքում ինչ-որ ուրիշ բաներ ունենք, բաղադրիչներ կար ուրիշ սացիվի, չէ, անկույզը սխտորը, հողը, արգանակը ու այս համեմունքը։ Հիմա մի քիչ բուլյոնը տակ կլցնեմ, որ նորից լավ կխփի, հետո այս սունելները կավելցնեմ։ Հա, փաստորեն համարյա պատրաստ է լինում, այսինքն չէ, խառնում ենք համեմունք, հավն է պետք եղել, սրանք խառել համեմունքները։ Իմիջալուց միշտ նոր տարվան էին սա պատրաստում, չէ, սացիվի означает холодное блюдо. Սարը ճաշատեսակ, հա, սա պետք է սար ուտես, բայց ավելի լավ կենի, երբ որ երկրորդ օրը ուտես, բայց հա, որ բերվի ամեն ինչ իրան մեջ, բայց կոմնա տեմպերատուրը դա շատ է, սենյակային ջերմաստիճան է, այո, սենց շատ սարը, ոչ սարը, ոչ տաք, բայց տաք չեն ուտում, հենց խոսքը ցիվի նշանակումա холодный. Okay, спасибо. Ага, наверное, я. Так, кирпана. Сильно тут шатает. Тут лаве даже зертузе стали. Вот чинч. Да, это будет дешко. Накаем нас, и к накаем мы. Если там фото, и к нам там. Сейчас сильно. Королек не лазер. Занята, чер. Okay. Сранг им сирац миркна, из кактуси мирка. Շատ եմ սիրում, թթի համ ունի, նկատել եք, մեր սա սարվիճակ ու միշտ թութվություն։ Այդ միրքը պապայանին չեք անդունում։ Չիմ կարող, հա, սովորեմ, մի գուց է սովորության վրայա, գիտեմ, որ շատ օգտակար է, համով էլ է, բայց սովորության վրայա։ Ես էլ որ միրքն է, պապայան շատ դժվար, ինչելուց, հա, ես էլ պապայան սկզբից կերան, ինչ որ after taste ֆունկցիաներ, համասից ֆունկցիան ու դու հետո մի հատ էլ կերա, մի ու հիմա շատ եմ սիրում, ոնց որ միրգ կա, որ մի քիչ անծանոթ, անծանոթ է, հետո ուզում եմ։ Ասենք փոքրուց անանասն ու բանանը միշտ կերել ենք։ Եղե դիֆիցիտներ, ոնց որ համն էլ լավը չմնա, դիտում ենք։ Բայց բանանը չի սիրում, հիմա չեմ սիրում, իսկ անանասը շատ եմ սիրում։ Բանանը չեմ սիրում։ Անանասը ավելի եմ սիրում։ Ճաշակին ընկերտ չէ, բայց ես օգտակարել ա, հենց առանց սիրելու էլ մեկ-մեկ պետք այդ միջի կորիզները ասում են գնում այդ պատերը ստամոքսի անանում, մաքրում, շատ լավ։ Շատ լավ, լավ խոսել եմ, երկրորդ լեզվի պես մաքուր խոսել եմ ռուսերեն, ուղղակի ստեղ ահագին մոռացել եմ ու չեմ խոսել, չեմ շփվել, հիմա մտածված երբ որ ռուսերեն ինչ-որ բան եմ ասում, շատ լավ հայկական ակցենտով եմ ասում, բոլորը ասում են ռուսերեն, մեկ-մեկ ասում են ռուսերեն, էլ չգիտես, բայց գիտեմ, ասում են ոչ հայերեն գիտես, ոչ ռուսերեն։ Միջայլոց գրել է շատ գրամատնի է։ Դե, օտոկորեկտ կա, շատ լավ, օտոկորեկտ ուղում է սխալներս։ Okay. Գաղտնիքները ասում, շատ լավ բան այդ օտոկորեկտը, օգտվեք օտոկորեկտից։ Okay, մինչև մենք խոսում ենք, ես էլ արդեն ուզում եմ երամ, կամաց-կամաց, շարժվում եմ ներսում, շերեփ կարող եմ տալ։ Դա մանդրամաս ասում էի, դաժե են նյուանսները, որը որ ես բացահայտեցի, էտել եմ ասում, որ ասում իմ տված ռեցեպտն է, որ լավ է։ Այդ որ անեն չխոսան։ Շատ գոհ եմ։ Առաջին անգամից հաջող ստացվի, այո։ Օքե։ Հիմա արգանակը լցնում անկույզի վրա։ Ամբողջը չէ, մի հատ լենի։ Փակենք։ Շակի ըստ համի։ Հա, ես օրինակ ես եմ ավելի շատ լցնում։ Իսկ մինելա տալիս թե համ։ Հա, համ գույն, համ համ։ Սա ասեք մի քիչ պակաս եմ լցնում։ Չնչի։ Հա։ Նույնն էլ սա։ Գթալի ծառը ոնց որ։ Ահա։ Ոնց որ ասացիք ըստ ճաշակի։ Ճաշակ։ Հմ։ Եմ առաջի անգամ եմ պատրաստում, գոնե մոտավորապես ասենք իմանան, ես սրանից չեմ պատրաստել։ Բայց շատ, հա, հեշտ է։ Աղջիկս ասում է, մամա, երբ որ գիտես հեշտ է, ասեցի ճիշտ ես։ Հա, երբ որ գիտես հեշտ է, ու իրոք հեշտ է։ Հա։
էլ արգանակ։ Նորից խառնում ենք, չէ՞։ Այո։ Քիչ-քիչ ավելացնելով հարում ենք։ Մայրան ասում է սովորաբար մարդիկ կան, որ սա եփում են, ինքը չի եփում, որ ընկույզի գույնը չմաքվի սիրոն անուշ գույնը։ Ոնց որ ասեցի, սա իմ տարբերակն է։ Այո, մայրան։ Որը որ սովորել է մեծերից իհարկե։ Սեղմեցիք։ Ուզում եմ մի հատ համափորձենք, դենանք ոնց է տեսքը, միգուցե այն պետք չի ավելացնել։ Ըստ բաղադրության ենք ստուգում, հա, ուրեմն։ Թանձրությունով տեսեք, սա տակա, սա որ սարեց, արդեն կեղնի լավ թանձրությունն է։ Հա, կպնդի։ Հա, կպնդի, իսկական այն կեղնի, որը որ պետք է։ Հիմա ջրի կոտ կիսա թանձր զանգված է։ Տեղնա։ Հա։ Ասում է, ուրեմն տեղնա։ Էլ չենք, հա, կացախ ենք դնում մի քիչ։ Խնձորի կացախը նշանակություն ունի, ի՞նչ կացախը։ Չեմ, իմիջայլուց մենք միշտ ընդեղ հա հաղողի, ունական է։ Մենք այնտեղ միշտ տնական գինու քացախ ենք օգտագործում։ Հա, այստեղ էլ հանդիպեց։ Այստեղ չեմ ուրախալիս չեմ եղել երևի, խաղողի քացախ չի հանդիպել։ Եվի մի թեյ դտալ էլ քացախ։ Ճաշենք։ Էլպես չի։ Պետք չի խառնել։ Չէ։ Հասուն ըստ բաղադրության ստուգեց։ Կիսա թանձր զանգված է, որ սարումը ավելի է պնդում։ Կարո՞ղ ես բացել։ Իհարկե բացեմ։ Ահա։ Ես եսքում ու լցնում եք թավի վրա։ Ա, օքեյ։ Ամեն ինչ փոքր եկա, հա երևի։ Չէ, օքեյ, հա։ Ներսը։ Ինգերը հյուր չէ։ Արդեն տամպես ամեն ինչի տեղը գիտեն, իրենց այս անգամ ավելի հուզմունքը քիչ է, հա։ Կամաց, կամաց։ Բացվում ենք։ Բացվում է։ Վրանել այդ օրը ասում եք, այդ յուղին sense ճզմում մատուցել է։ Բայց շատերը չեն անում, էս էլ մեր ցածիլին։ Վերջ, էս էլ փաստում են, էս կամ որ ասում են ցածիլի, ցածիլի։ Հիմա էսի ես որ ավելացնեմ ավել բուլիոնը կամ թե չէ խոսքի պոպոկը, շատ կհայմանա ու սա պետք է ասենց հացը թաթխես ու տես, կամ էլ թե չէ բուրին, ոնց որ բուրին կարելի է ճադին անցալ անգամ որ սարքեցի, բայց այսօր մենք կսարքենք ղոմի, օքեյ, իմիջայլոց, հա, Զապադնայ Գրուզիա, там вместо хлеба только ղոմի կուշուտ ի ճադի, так что այսօր մենք սրայդ միասին սարի, մինչև սարի ղոմին էլ կպատրաստենք ու համը կտեսնենք։ Ինչ էլ պետք է, այս պետք է սարեր, չէ՞, որ համը տեղը գա։ Սիրա։ Այս տնենք թով սարի, այս մեզ էլ պետք չի, չէ՞, ոնց որ։ Բայց ես ափսոս այս մինչ։ Չէ, ես բանանի։ Կթողնեմ, հա։ Սպասի սարի ղոմը։ Այս եգիպտացորենի խոշոր աղացած ալյուրա։ Մի բաժակ դրանից եք դնում։ Իսկ դեն դնենք։ Սովորաբար սա պետք է լվացվի։ Լվանամ։ Ես կլվանամ։ Ճիշտ ասած, սա շատ շուտ է պատրաստվում։ Արագ է։ Եթե շուկայից են կանում, Վրաստանում, այս ղոմը պատրաստվում է, ասենք, ժամուկես, երկու ժամ։ Ու պետք է հա խառնես ու խառնես։ Ոչ կպնի։ Հա։ Ու խառնելուց էլ օգտագործում են սպեցիալ գթալ, ասենք սրան նման է, բայց կլորավուն։ Բայց այս մասը էսպես պետք է եղնի, անունը չոգանի է։ Օքեյ, չոգանի չունենք, մայրան իր գթալը եկել է, որը մի քիչ նման է։ Հա։ Օքեյ, իսկ ցած պետք է։ Չէ, չէ։ Այսպես լվանանք։ Հա, լվանանք։ Դերին է, պասմա։ Թեփերը գեղտա, վերևա, հա։ Ահա։ Մի քանի ջուր լվանում է։ Այո։ Իստեսա։ Այդ թեփոտ զանգվածը վրայի, այն ինչ որ պետք չի վերևա բարձանում։
Այդ Աննային ինձ եմ հասկանում, որ ասում է օրգանիկ։ Ես էլ եմ փորձում ամեն ինչը որ օրգանիկ լինի։ Երբ որ թորներս են գալիս մենք ամառները, հա, փոքր են շուշուտ էին գալիս։ Ուրեմն բան էինք անում, պամիտոր բարուկ էինք ցանում, ավելի շուտ ամուսինս էլ այդ ամեն ինչը անում, ու միշտ երեխեք ասում էին փոքր են։ Բաղուլա, սուպեր օրգանիկ, հա՞։ Սուպեր օրգանիկ։ Ասում հա։ Այսինքն իրանց այգուց է, էլի սուպեր օրգանիկ։ Ուրեմն մի բաժակ էս բանի եգիպտացորենի խոշոր աղացած ալյուրն է։ Ավելացնում ենք 3 բաժակ սառը ջուր։ Դնում ենք կրակի, օֆտոնտանը։ Հա, որ կրակին ենք դնում։ Դնենք։ Հա։ Ընթանալուրա։ Ուսեց խառնելով հասցնում ենք Երմանը, հա։ Ու ես հուսում եմ, որ սա շատ շուտ պետք է փվի։ Այն Երման ջուրը ինչի՞ չլցրեցինք դրան, չի կարելի։ Եթե ասում ա հին ռեցեպտները սառը լցվի, ես կարծում եմ, մենք էլ պետք է սառը լցնենք։ Ես մեկ էլ չեմ ենթարկվում հին ռեցեպտներին ու շատ արագ լավ ստացվում ա։ Ասում եմ, տարբերությունը ո՞ն է, ասենք հենց թե քուզ պետք ա պարտադիր հիշում եմ թանավապուրը, սպասը, սառը ջուրը լցնում էին ժամերով, բերում էին Երման։ Հիմա Երման ջուրը լցնում եմ 2 րոպեում Երումա ու բան չի փոխվում, ոչ կտրվում ա, ոչ ման չի լինում, բայց ավելի արագ ա պատրաստում։ Օրինակ մեկ-մեկ սկեսուրս հում սոխը չեր ժարետում, հենց ճաշի մեջ լցնում էր, ասենք մանդր-մանդր, ասենք լոբի կամ ոսպով սուպը, հա, պատկերացրեք, ես էլ եմ մեկ-մեկ տենց անում։ Սոխի ուժեղ համա չի զգացվում, չէ՞։ Որովհետև մարդիկ, որը որ չեն ուտում սոխը, սոխարածը, դա ոնց որ թե ավելի թեթև է ու կարող են ուտել։ Դա քրքիր է, չեմ փորձել։ Ես մեկ-մեկ հենց այդպես դնում հանում եմ մեջից սոխը, ասենք եթե պետք է։ Եթե հատալիս հանում եմ։ Ես խառնեմ։ Չէ, չէ, օքեյ, լավ է։ Ой, как хорошо. А сидишь здесь, кизин чим талис, а лбас здесь, кизин си чим талис. Ай, ты не пастырь. Ты же скажи, чем ты. Да, да, да. Ты же как полковый. Да, да. Да, да. Да, да. Да, да. Да, да. Ես պաչկան եմ թուշկը։ Այ գալիս է ինքը պաչկան է։ Հալածնում ա մարդկան սրտերը։ Կուսնիկի։ Ես գիտեմ։ Հա, դե ասում եք։ Ես հավեսով եք ամերիկի այդ պաչկարը։ Կարոտ է լեի։ Ներեխիք ես տատիկի կարոտ են է։ Հետն են։ Ուխուտ է մը։ Մեռնում ես կողոտին, նոնուշ ես։ Աչքես քոնը վրա նա։ Դամարտես խելոք։ Չէ։ Խելոքացել է երևի զգում ա որ պետքա խելոք պահի դրան, հլը որ։ Խաղացինք։ Շատ լավ ժամանակ անցկացրեցինք։ Անդրուտը մեզ մոտից դուք որտեղ եք։ Հալիվուդ։ Հալիվուդ։ Դե մի ձեր մոտից 25 րոպե։ Հիշվել ռուսական եկեղեցիների կանցկենում։ Հա։ Այդ կողմեն է։ Այդ կողմեն, հա։ Օ, օքեյ։ Այդ Starbucks-ը շատ վատ։ Մեր փոքին ընդու ապրես, խոսիոր ես։ Սենցի եմ ոչ ոք չի կնացրել, աս մարմակի գործը հետ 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 հեվացնեմ։ Հազիմ, հորմ են ես մարմակ։ Հատի կագտել, մարում ա գրկում։ Հորմ
Այս 15 րոպե եւ վեց անընդհատ խառնելով որ չկփողնա։ Եթե հա, էսի շուտ է փողնա։ Ուրեմն այսպես ասիստենցիա պետք է ըղնի, ավելացնում ենք մանր աղացած։ Էլի աղացած կոկորոզի, հա։ Ասենք մի երկու գտալ ավելացնենք էս փորշ բորցային հերիքա։ Ուզում ենք ավելի ամրանա, պնդի։ Հա։ Այդ ավելացնելուց հետո էլի ենք անում դեպի միջը պատերից պոկ գա, զանգվածը ուրեմն պատրաստ է։ Այո։ Արդեն հոտս գում եք բանի, ալուրի։ Հա։ Թեև մնացել է խառնելու բեկին, այնքան լավ որոշեցիք։ Չկնեց վերջը։ Դա մի հաճույք է։ Մի հաճույք է։ Ասում ես հիմա ինքը էներգիա է հավաքում, մտածում ես, այսինքն քնում է, մեկ-մեկ աճուկները փակում, հանգստանում է։ Ասում ես հիմա էներգիա է։ Բացում են աճկերը, չեք երանում։ Ահա, ներկերացել է, ներկերը բերեց։ Ոյ, ապրես, ապրես ազիս։ Հիմա գիտի պետք է նկարչություն անեք իր հետ, աճկիս։ Բանի, կանեք մի ուրիշ անգամ։ Հաջորդ դասին։ Հեսա հա, տալիս եմ հեսա նկարես ապերի հետ։ Լիլ արնակին հա, օքեյ, լավ, Լիլիկն արնակին։ Հեսա ապերը գա, ապերի հետ կնկարես, օքեյ։ Օխոտ եմ։ Լավ էլ հա, տատիկին լավ էր քնածնում, քեզ այո։ Այո։ Yes. Yes. Արդեն ես արդեն լավ պարապեցի ես խաղերը։ Պանիրը կտրեցինք, տոպրակի մեջ թողեցինք, որ չչորանա։ Կտրատեմ, թե քերելու ենք։ Կտրատելու ենք։ Ես խառնեմ։ Մեր հոմի պատրաստամ։ Լսնելու ձևն էլ սենց է։ Վեկանում ենք։ Так, так. Угу. Окей. Գտալը դրճելով։ Պանիրներն էլ տակտակ հենց մեջն ենք դնում, որ հալվի երևի։ Ուհու։ Եվ ուրը։ Okay, այն սացիրին, որ պատրաստել ենք։ Կյանքում չեմ գերել, չեմ փորձել։ Значит, дуже загадать желание. Ой, я закупаю. Okay. Մայես։ Ուրեմն, վերցնում ենք։ Պանրա խառը էս սանգվածը։ Թաթախում ենք, հա։ Ու համտեսում ենք։ Անսովորա։ Միգուցե անսովորա։ Համովա։ Բայց համովա։ Համովա, շատ համովա։ Ինչ որ շիլայի հետ կապող մի բան է։ Համայն, դա ուզում եմ հասկանամ, ինչի եմ նմանացնում։ Բայց շատ համով է, հա։ Ու այս տակն ու սենյակայինը իրար հետ խառնածնել հետաքրքիր մի բան է։ Շատ համով է։ Անկեղծ շատ համով է։ Ընդիրա։ Լմիսը փորձեմ հավի։ Անճիշտ մսա խառը հլը։ Մարդես։ Ու հլը սրանից հետո էլ հաց կա, հա, հետո ուտելու։ Եթե չես ուզում ուտես սրանից, սրանով կամ չես պատրաստե, խնդրեմ։ Ահա, դա ուտեմ հլը։ Համով։ Անտիր է, համով չի։ Զանգ եկավ, այդ լավ նշան է։ Ես մատ հացով պետք է ուտեմ։ Ես լավ բուրին, ես որտեղ եմ ասենք։ Հոլիվուդից։ Հոլիվուդից։ Այս եթե մենակ հավի կրծքամսով սարքեմ, կուտես։ Ոչ մի ավելորդ բան չկա։ Բայց կուզա, սխտորով։ Կրծքամսը կա ստեղ,
յուղերը հանած ա։ Ես հենց ուտում եմ, յուղը հանած կրծքամիս։ Ու շատ համար, հետո հետո կփորձես։ Շատ լավն ա։ Հացով էլ ա հանած, սրանով էլ ա լավ։ Ընտիր ա։ Ընգերենք ուտելով մորացնենք։ Ասեք ինչ լավն ա։ Ախանենք ես ասեմ, շատ համով, այս ես իմա համի։ Շատ համով, իրոք շատ լավն ա։ Ես սացիվին կիշնասը շատ ծանր էի պատկերացնում, շատ սխտորային էի պատկերացնում։ Ընտիրա։ Սա բաղադրատոմսը կդնեմ, հաստատ կդնեմ բլոգում։ Մարինա ջան, մենք դեռ չենք վերջացրել երկրորդ մասը լինելու, դրա համար հրաժեշտ չենք տալիս։ Այսօր ես քանը, բայց շարունակությանը սպասեք։ Ես Մարինային ասում եմ շատ շնորհակալություն, որ ինձ հեշտ, հասարակ ու համեղ սնունդով ուտես սովորացրեցիք ինձ էլ ու քանի հազարավոր մարդկանց։ Ապրեք, ապրեք, դուք էլ ապրեք ու դեռ հանդիպելու ենք, այնպես որ սպասեք։Ես կծուկը դնեմ մի քիչ էլ էմին, հետո համ ենչ լավն ապալալ է, խարը մարը բան էտ կան երեկ համեմունք եք դրել, բայց մի համաստացվել հետաքրքիր։